Շնորհակալություն, պարոն վարչապետ, գործուն կերս մեջ բերեց պարոն Ծատուրի խոսքից մի հատված, բայց կարևոր է նաև համատեքստը, թե որտեղ է հնչել այդ հայտարարությունը, ի դեպ Մոսկվայի հայկական եկեղեցում այդ կոչվում։ Եվ Զատուրինը Ας մատնակ это սիմվոլիչն է, չէ՞։ Չի եզրափակվել անդրադառնալով հունիսի 7-ի ընտրություններին, նաև նշել էր, որ ամեն ոք իր տեղում պետք է ամեն ինչ անի, որպեսզի դուք չվերարտադրվեք հունիսի 7-ին, որովհետև ձեր պաշտոնավորման ամեն օրը հայտարարություն է հայ ժողովրդի և հայ-ռուսական հարաբերությունների առումով, և որ դուք վաճառում եք Հայաստանի շահը, և այլն։ Բայց գալով հանրային մթնոլորտի առողջացման թեմային և եկեղեցուն, ուզում եմ հարցնել, պարոն վարչապետ, բարենորոգման գործընթացը, որը նախաձեռնել է, կարծեք, տաճարի պատերից ներս չի թափանցում, քանի որ Գարեգին Բիլբիլյան անհաղորդ է ձեր առաջարկին, ավելին, գործընթացին միացած բարձրաստիճան հոգևորականները որակվում են որպես տիրադառներ։ Ուզում եմ ճշտել, պարոն վարչապետ, Գարեգին Բ-ին հանգստի կոչ է գործընթացը ձեր հաշվարկով երբ է տեղի ունենալու, ինչ ժամկետում, արդյոք մինչև հունիսի 7-ի ընտրություններ, թե սա երկարատև գործընթաց է։ Ձեր թույլտվությամբ այս համատեքստում մի հարց է։ Նախօրեին հրապարակվեց նամակ, որը ստորագրել են հայազգի հայտնի գործիչներ, մասնավորապես Նուբար Ռաֆայելյանը, Վաչե Մանուկյանը, Էնթոնի Բարսաղյանը։ Նամակում ակնհայտ դժգոհություն և առարկություն կա եկեղեցու շուրջ տեղի ունեցող գործընթացի վերաբերյալ։ Եկեղեցու ղեկավարության վրա հետևողական հարձակումները և դրա առաջնորդի հարկադրական հեռացման սպառնալիքները ուղղակի սպառնալիք են հանդիսանում աշխարհի բոլոր հայերի համար, ովքեր ապավինում են եկեղեցում հոգևոր սպասարկման համար, մասնավորապես Աստվածածին ամրոցում։ Ես նախ ասեմ, լրիվ ուզում եք կարդաք։ Հայազգի մեր բարեկամները իրազեկված չեն գործընթացի իրական նպատակի մասին։ Գիտեք, ինձ թվում է, դուք իրազեկված չեք գործընթացի իրական նպատակը, կներեք, որ տենց եմ ասում, դուք բոլորդ իրազեկված չեք, որովհետև ես կարծում եմ, որ գնալով ավելի ու ավելի է լրջանում այն տեղեկատվությունը, որ իրականում Հայաստանից դուրս եպիսկոպոսաց ժողով հրավիրելու և այս պրոցեսների խորքային նախաձեռնությունը Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու կաթողիկոսությունը Հայաստանից դուրս հանելն է և որոշ ուժերի ձեռքում մարիոնետային կաթողիկոսության այդ բանը, այդ հանգամանքը ուժեղացնելը և որպես Հայաստանի դեմ գործիք օգտագործելը։ Ասեք, 374 թվի մասին որ խոսում էի, այդ ամեն ինչը իրականում կապ ունի։ Իմիջիայլոց ասեմ, կարող է մի քիչ բան թվա, տենց շատ խորհրդավոր և միստիկ թվա, բայց այս պատմությունը, հարգելի գործընկերներ, դա ոչ 2 տարվա, ոչ 10 տարվա, ոչ 20 տարվա, ոչ ու նույնիսկ 50 տարվա պատմություն չէ։ Սա մի պատմություն է, որ ունի մի քանի հանգրվաններ, այդ հանգրվաններից մեկը 374 թվականն է, այդ հանգրվաններից մեկը 1878 թվականն է, Սան Ստեֆանոյի պայմանագրի Սան Ստեֆանոյի պայմանագրի 16-րդ կետը, Բերլինի կոնֆերանսի 61-րդ կետը եւ այլն։ Այսինքն, ստեղ մենք իրականում պատմական ժամանակաշրջանում ենք ապրում եւ շատ կարեւոր է ընդգծել, որ մենք այսօր, արդեն այսօր 2026 թվականի փետրվարի 13-ին Տյառն ընդառաջի օրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքը փոխել ենք։ Եվ այն ինչ որ տեղի ա ունենում, հետ փոխելու մասին ա խոսքը։ Հիմա դուք երբ որ գնաք, ասենք օրինակ Առաքել Դավրիժեցու պատմությունը կարդաք, կտեսնեք, թե ոնց էին այնտեղ կաթողիկոսական աթոռները գողանում, ստեղից տանում այնտեղ, այնտեղից տանում այնտեղ, ստեղից էս մեկը ծախում էր այն մեկին, այն մեկը ծախում էր այն մեկին։ Եվ ես ասում եմ, ուզում եմ զգուշացնել նաև Սփյուռքի որոշ ներկայացուցիչների, որ այս դավադիր պլանում ներգրավելը արդեն լրջորեն խաթարում է, լրջորեն խաթարում է Հայաստանի պետական անվտանգությունը եւ Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում դիտորդի նման հետևել։ Հակազդեցություն է լինելու եւ շատ կոշտ հակազդեցություն է լինելու եւ ասենք բարերարների, այս վերջերս բան ա գնում, հա, բարերարների դիմակի ներքո թաքնված բաները, Էջմիածնի գանձերի հետևից ընկածները, կներեք, էթիկայի կանոնների սահմաններում ասեմ, որ Էջմիածնի գանձերի վրա աչք դրածների հայացքը ուղղելու ենք բոլորովին ուրիշ կողմ, Հայաստանի Հանրապետությանը հասու բոլոր միջոցներով։ Այս պատմությունը կաթողիկոսությունը Հայաստանից դուրս տանելն է, եւ ես դա թույլ չեմ տալու։ Թույլ չեմ տալու։ Եթե դրա համար պետք է լինի լրացուցիչ միջոցներ ձեռնարկվել, կձեռնարկվեն լրացուցիչ միջոցներ։ Այդ մարդկանց նպատակը կաթողիկոսությունը Հայաստանից հանելն է։ Էջմիածնի գանձերի հետ միասին։ Մենք դա թույլ չենք տալու։ Կոնկրետ ովքեր ստորագրել են, այդ նպատակի մեջ են։ Եվ ես ասում եմ որպես մի մարդ, որ իրանցից մի մասի հետ վերջին շրջանում շփումներ ունեցել է, եւ մենք ունենք ծառայություններ, որոնք տիրապետում են շարժերին, նպատակներին, պլաններին, քննարկումներին։ Չի լինելու, չի լինելու։ Թռնեն վերև, իջնեն ներքև, չի լինելու։ Հանգիստը դե ամառը հանգստի սեզոն ա, կարան։ Այդ հանգստի բաներ կարան, այդ ինչա բաներ, ուղեգրեր կարան ձեռք բերեն հանգստի, բայց դրա համար գիտեն ինչը պիտի ազատեն, որպեսզի հանգստի ուղեգիր ձեռք բերեն։ Կաթողիկոսի հրահանգով, երբ Մայր Աթոռի թանգարանը վճարովի են դարձնում։ Թանգարաններին վճարովի լինելուն ես դեմ չեմ, բայց վճարները պետք է արձանագրվեն։